Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սողանք Բինգյոլի մեջ։ Հայաստանի եւ Արցախի նախագահները մասնակցել են Արցախյան Քոյամարդին զոհված մաղավուսցիներու հիշատակը հավերժացնող հուշարձանի բացման։ Հերցորի մեջ կգառուցվի փաթոթիա թեմահարթակ։ ԵԱՀԳ քորձող նախագահ գառուցողական որակերը Մինսկի խմբի համանախագահներու հովանիի ներքո Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներուն հանդիպումը։ Ամերիկան Միացյալ Նահանգները կգասեցնե F-35-ներու բայստամասերու մատակարարումը Թուրքիային։ Մեկնարգեր են Սիլվա Գաբուդիկյանի հարյուրամյակին նվիրված միջոցառումները։ Սոլհան շրջանին արատեղումներու հետևանքով դեղի ունեցել է սողանք, որուն պատճառով փակվել է Ինանտիկ քյուղդանող ճանապարհը։ Որոշ ժամանակ երթևեկողներն ու քյուղկացող բնակիչները հայտնվել են անելանելի թրության մեջ։ Միայն հատուկ սրքերու միջոցով մաքրել է ետք հնարավոր եղել է վերականգնել երթևեկն ու հետիոտնային անցումը։ Աշխատանքային այցով Արցախի Հանրապետություն ժամանած Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը Արցախի նախագահ Բակո Սահակյանի եւ Արցախի թեմի առաջնորդ Բարքեւ արքեպիսկոպոս Մարտիրոսյանի հետ Մարդագերդի շրջանի Մաղավուս գյուղին մեջ մասնակցել է Արցախյան Քոյամարդին իրենց կյանքը նվիրապերած 17 մաղավուսցիներու հիշատակը հավերժացնող հուշարձանի բացման հանդիսավոր արարողության։ Նախագահներ Արմեն Սարգսյանն ու Բակո Սահակյանը ձագե բսակտրեր են հուշագոթողին եւ հարկանկի դուրկմադուցեր են Արցախյան ազատամարտին եւ հայրենական մեծ պատերազմին զոհված մաղավուսցիներու հիշատակին։ Արցախի նախագահը 2016 թվականի ապրիլյան ռազմական գործողություններու ընթացքին ցուցաբերած արիության համար խումբը մաղավուսցիներու հանձներ է Արցախի Պետական Բարքևներ։ Փերցորի մեջ կգառուցվի փաթոթիա թեմահարթակ, այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցինը ասել է Փերցորի քաղաքապետ Անահիտ Չարչյանը, նշելով, որ ան ունի մոտ 700 կիլոմետր մագերես։ Անոր խոսքով շինաշխատանքներն սկսել են մոտ 1 ամիս առաջ։ Դարածքին գդարվել է հողապատում, խճապատում, լուծերեն լուսավորության հարցը, իսկ ներգայիսալ շինարարները կբետոնապատեն թեմահարթակը։ Զայն ավարտել է ետ կգառուցեն նաև հանդերձասրահ։ Աշխատանքներն ավարտել է ետ կնախատեսենք նաև բարեկարգել թեմահարթակի դարածքը եւ իրականացնել կանաչապատման աշխատանքներ։ Թեմահարթակը կնախատեսվի շահագործման հանձնել մոտ 1 շաբաթեն, ավելացուցել է քաղաքապետը։ Ինչպես կհաղորդեի ԵԱՀԳ-ի պաշտոնական գայքը, ԵԱՀԳ քորձող նախագահ աջակցությունները ստացել է մարտի 29-ին Վիեննայի մեջ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև գայացած հանդիպման վերաբերյալ, որ ԵԱՀԳ Մինսկի խմբի համանախագահներու հովանիի ներքո Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի առաջին հանդիպումներ։ Միրսոլավ Լայչագը ողջունել է քննարկումներ ու կառուցողական մտնոլորտը եւ հակամարտության խաղակարգավորման ուղիներ որոնել ուղությամբ սկալի քայլեր ձեռնարկելու երկու երկիներու ղեկավարներու պատրաստակամությունը։ Մենք կշարունակենք թերական քննադել եւ աջակցել այս գործընթացին եւ հրատարակ ռեժիմին ամրապնդելու եւ մարդասիրական բոլոր դեպքերս միջոցներ ձեռնարկելու ղեկավարներու հանձնարարության, ասել է Լայչագը։ Պենտագոնեն հայտարարություն եղել է, ըստ որուն նոր ամերիկյան սերունդի F-35 գործանիչներու բահեստամասերու մատակարարումը Թուրքիայի ժամանակավորապես կսարեցվի։ Հիմնական պատճառն այն է, որ Թուրքիան չի ցանկանար հրաժարել ռուսական S-400 հոբ համակարգերու քնում են ինչին գտրականապես թեմա ամերիկյան միացյալ նահանգները։ Ամերիկան Միացյալ Նահանգները ավելի վաղ հայտներ էր, որ եթե S-400-ները Թուրքիային մատակարարվին, ապա Թուրք-ամերիկյան պայմանագրով նախատեսված F-35-ները այլևս չեն մատակարարվի Թուրքիային։ Ըստ Թուրք-ամերիկյան պայմանագրի Թուրքիան պետք է ստանար 100 միավոր F-35։ Պենտագոնի խոսնակը մասնավորապես ասել է. «Մինչ մենք Թուրքիային կսպասենք, որ ան կգայացնի վերջնական որոշում ու կհրաժարի S-400-ներն F-35-ներու հետ կապված քորձառնական հնարավորություններով ստեղծման եւ մատակարարման գործընթացը սարեցվեցավ»։ Բայց այս կարևոր հարցին շուրջ Թուրքիո հետ մեր երկխոսությունը կշարունակվի Թուրքիան թեր չարցականքած Պենտագոնի որոշման։ Խնգու աբորասկային մանկական քրատարանեն ներս ապրիլի 1-ին 5 գայացող մանկաբադանեկան քիրքի եւ երաժշտության շապթվա սկիզբը աստարարող ցերեկույթը նվիրված է մեծանուն փանաստեղծուհի Սիլվա Գաբուդիկյանին։ Այս տարի կլրանա մեծանուն փանաստեղծուհի 100-ամյակը։ Միջոցառումներու ծրագիրն ընդգրկված են ցուցահանդեսներ, խաղ մրցույթներ, երաժշտական ցերեկույթներ, Կոմիդասյան երաժշտության ունգընտրում, քրական հոբելյաններու մասին էլեկտրոնային ծանոթություններ, հանդիպումներ երդասարդ քրողներու հետ։ Մեծ փանաստեղծուհի 100-ամյակի հոբելյանական միջոցառումները պիտի շարունակվին ամբողջ տարի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք ցայն դուր ով ծովակ Արամ Քեթենջյանի կատարմամբ։ Thank you.
Տեսարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։